Մոդեռնիզմը կարելի է համարել Փալմ Սփրինգսի ճարտարապետական այցեքարտը, որ 1955-ից 65 թվականներին շենք շինությունները կառուցվել են այդ ժամանակ նորագույն համարվող ոճով։ Ամեն տարի այստեղ անցկացվում է մոդեռնիզմի շաբաթ, որի շրջանակում հավաքվում են մոդեռնիզմի սիրահարները, կարդում են դասախոսություններ, կազմակերպում սեմինարներ, շրջայցեր։ Մոդեռնիզմի ճարտարապետությունը մեծ տարածում է գտել երկրորդ աշխարհամարտից հետո, երբ պատերազմի ավարտին զուգահեռ Ամերիկայում հաստատվել էր դրական մթնոլորտ։ Մարդիկ ունեին դրամ, լավատես էին եւ այդ ամենն իր արտացոլումը գտավ ճարտարապետությունում ժամանակակից լուծումներով։ The architecture of the mid-century modern period. Նախորդ դարի կեսերի մոդեռնիզմի ճարտարապետությունն իրոք հիեզակի է։ Այդ ոճով նախագծված շենքերը կառուցվում էին պատերազմից հետո շուկայում հայտնված մատչելի շինություններից՝ բետոնից, պողպատից եւ ապակուց, որոնք տարբերվում էին ավանդաբար գործածվող փայտից։ Հարավային Կալիֆորնիայի հրաշալի կլիման ու արևոտ եղանակը բարենպաստ էին ապակե մեծ պատուհաններով կառույցների համար, որոնք թույլ էին տալիս ներսից զմայլվել հիասքանչ բնապատկերներով։ Փալմ Սփրինգսի ճարտարապետությունը շատ հետաքրքիր է, երբ 50-ականներին օթորակիչներից օգտվելու հնարավորություն ստեղծվեց, ինչն էական էր հատկապես անապատային միջավայրում, մարդիկ կարողացան այդտեղ բնակություն հաստատել։ Զգացվում է նաև Հոլիվուդի ազդեցությունը, քաղաքը դարձավ բազմաթիվ աստղերի նախընտրած վայրը, եւ հոլիվուդյան շքեղ կյանքը իր ազդեցությունը թողեց Փալմ Սփրինգսի նիստուկացի վրա։ Եթե համեմատենք ամենաարևելյան ափի այլ բնակավայրերի նախորդ դարամիջյան մոդեռն ճարտարապետության հետ, կտեսնենք, որ այնտեղ գերակշռում են փայտն ու մեղմ գույները, իշտեղ այստեղ գույներն ավելի հագեցած են ու ցայտուն։ I think that the mid-century modern style has Կարծում եմ դարամիջյան մոդեռնիզմը զարգացում է ապրել նախորդ 50 տարիների ընթացքում, այնինչ ժամանակին համարվում էր պարս արդյունաբերական ոճի եւ համեմատաբար էժան, այսօր լայն տարածում է գտել։ And coveted and collectible. There is a lot of joy expressed through minimalist design. Մինիմալիստական ոճը դրական մեծ էներգիա է հաղորդում։ Մեդմեն հեռուստատեսային շոուի եւ փոփ մշակույթի որոշ տարեր վերադարձրել են վինտաժային մշակույթը, իսկ սոցիալական մեդիայի վրա հիմնված ապրելակերպը վերստին մեզ տարել է դարամիջյան մոդեռնիզմ։ Սա պարզապես միտում չէ, այլ կենսակերպ է։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն,